ամենքային ենթակայության կառույցները շատ են, իսկ բյուջեն էլ այնքան տարողունակ չէ, որ միջոցներ կուտակվեն խոշորացավալ գործերի համար։ Այնուամենայնիվ փորձում ենք անել հնարավորինը։ Համագործակցում ենք տարբեր ներդրումային ծրագրեր իրականացնող կազմակերպությունների հետ, նշում է հողքաղաքապետ Գրիգոր Բոշյանը և հավելում. Մանկականագյուն ենք և զբոսայգին այս տարի World Vision կազմակերպության միջոցով նորից համաֆինանսավորման, քաղաքապետարանի համաֆինանսավորման այս տարի նորից ծրագրի մեջ է, որպեսզի կարողանանք իրականացնել մեր քաղաքային այգու, այսպես ասած, ծրագիրը, որը ժամանակին լավ այգի եղել իր տրադիցիայով, իր ամեն ինչով։ Քաղաքապետարանը այս տարի ծրագիրը իրականացնելու գտնելու ենք նոր դոնոր կազմակերպություններ, որոնց միջոցով մենք իրականացնենք ծառատնկման աշխատանք, 260-ից 270 միլիոն դրամի աշխատանքի իրականացվելու 2011-2012 թվականին ծրագիր կար Գավառ, Սևան, Մարտունի, Վարդենիս տարածքում սեպտիկայի կառուցման և այն ջրերը, կեղտաջրերը, որոնք թափվում են Գավառագետ և լցում Սևանալիճ, մաքրման կայանի խնդրի հարցերը լուծվեց և գողագծերի ցանցը ամբողջությամբ վերանորոգվեց։ Խմելաջրի ցանցը նույնպես վերանորոգված է, այս տարի ունենք մի քանի նորից ծրագիր խմելաջրի, որոնք այդ աշխատանքները, եթե այս տարի իրականացնում ենք, արդեն հիմնականում պրծնում ենք, այսինքն փոխվում է ամբողջ ցանցը, նորոգված է դառնում։ Գավառում գործում են 5 նախակրթարաններ, նրանցից 2-ը լիովին նորոգված են, մնացած 3-ը մասնակին։ Սա թիվ 8 մանկապարտեզն է։ Շենքը շահագործման է հանձնվել 1965 թվականին, որից հետո վերանորոգման աշխատանքներ չեն կատարվել։ 2010-ին մանկապարտեզի մի մասնաշենքը լիովին նորոգվել է քաղաքապետարանի միջոցներով։ Մնացած մասնաշենքերի միայն տանիքներն են փոխված։ Շուրջ 20 միլիոն դրամ ներդրում է արվել տանիքների համար, տեղեկացնում է քաղաքապետարանի համապատասխան բաժնի աշխատակից։ Քաղաքապետը նախանձախնդիր է, որպեսզի բոլոր մանկապարտեզները դառնան այսպիսին։ Երեխաների առօրյան հետաքրքիր անցկացնելու համար բոլոր պայմաններն առկա են մեր մանկապարտեզում, միայն կենտրոնացված ջերմություն չկա, սակայն քաղաքապետը խոստացել է, որ մինչ հաջորդ ձմեր արդեն այս հարցը լուծում կստանա, ասում է տնօրեն Թերեզա Հակոբյանը։ Եվ հավելում, մանկապարտեզը կառուցված է 120 երեխայի համար, այժմ սաների քանակը 60 է, կան ցուցակագրված 30 երեխաներ ևս։ Մանկապարտեզը մաքուր է և կոգիկ։ Ահա և մեկ այլ մանկապարտեզ, թեև այն նորոգված է մասնակի, այնուամենայնիվ պայմանները բավարար են։ Նկատելի է, այստեղ նույնպես ամեն ինչ արվում է միջավայրը հաճելի դարձնելու համար, դասյարակները հոգատար ու ջերմ են երեխաների հանդեպ։ Գավառը հանդիսանում է մարզի վարչական կրթական մշակութային կենտրոն, և ըստ այդմ էլ ամեն ինչ արվում է համապատասխանորեն դրսևորվելու համար։ Այն աչքի է ընկնում մշակութային, սպորտային կյանքի աշխույժ ռիթմով։ Քաղաքային գրադարան հիմնապես նորոգված։ Նորոգումը իրականացրել է սոցներդրումների հիմնադրամը, ներդրում է կատարել նաև քաղաքապետարանը։ Ըստ աշխատակիցների, գրադարանի գրքային ընդհանուր ֆոնդը 80,000-ից ավելի է։ Նման կոկիկ ու հրաշալի պայմաններ ժամանակակից գույք ունեցող գրադարան թերևս անգամ մայրաքաղաքում հազիվ գտնես։ Գրադարանը նաև միջոցառումների կազմակերպման առումով կարելի համարել օրինակելի։ Միայն մեկ հարց ունենք, համակարգիչները քիչ են։ Քաղաքապետը խոստացել է, որ առաջիկայում այս հարցին լուծում կտա, նշում են աշխատակիցները։ Քաղաքում գործում են երաժշտական, գեղարվեստի, արվեստի դպրոցները, ուսուցողական և մանկապատանական ստեղծագործությունների կենտրոնները, մշակույթի տունը, մարզադպրոցը,
Գավառի սպորտ դպրոցը գործում է 1971 թվականից եւ այսքան տարիների ընթացքում գավառցի մարզիկները մարզական աշխարհում իրենց դրսեւորել են լավագույնս։ 2006 թվականից դպրոցում պարապում են 11 տեսակի սպորտաձևերով։ Բռնցքամարտ, մշամարտ, արևելյան մարզաձևերից կարատե, բասկետբոլ, վոլեյբոլ, ծանրամարտ եւ այլն։ Սաների ներկայիս թիվը հասնում է շուրջ 270-ին։ Դպրոցը մասնակցում է սպորտային բազմաթիվ միջոցառումների ու մրցաշարերի։ Այն տվել է սպորտի վարպետներ, մրցանակակիրներ, Հայաստանի և Եվրոպայի չեմպիոններ, Եվրոպայի և աշխարհի առաջնությունների մասնակիցներ։ Կարատեի խմբում, որ ընդամենը 2 տարվա պատմություն ունի, կան Կովկասի և Եվրասիայի հաղթողներ։ Հաջողություններն առավել են հատկապես մինի ֆուտբոլի բնագավառում, նշում է տնօրենը։ Երևանի 112 դպրոցի և մեր դպրոցի սաներից առաջիկա հանդիպման արդյունքների հիման վրա պիտի կազմվի հավաքական, որը կմասնակցի աշխարհի առաջնության։ Իսկ ահա Երևանում վերջերս կայացած մեծահասակների բռնցքամարտի առաջնությանը մասնակցում էր և դպրոցի սան, Եվրոպայի մրցանակակիր, աշխարհի առաջնության կրկնակի մասնակից, Հայաստանի հնգակի չեմպիոն Հայրիկ Նազարյանը։ Դպրոցը գտնվում է քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում։ Ամեն հարցում սատար է անձամբ ինքը քաղաքապետ, ասում են դպրոցի աշխատակիցները։ Երաժշտական դպրոցում ենք։ Գավառի երաժշտական դպրոցը այս բնագավառի հնագույն դպրոցներից է։ Այն առաջին 5 դպրոցներից մեկն է, որ բացվեցին Հանրապետությունում 1945 թվականին։ Դպրոցն ունի դաշնամուրային բաժին, դոհորի, ջութակի, վոկալի, կանոնի, ժողգործիքների դասարաններ։ Գրեթե բոլոր նվագարաններն ուսուցանվում են այստեղ։ Տնօրենի սենյակում բազմաթիվ դիպլոմներ կան, պատվոգրեր, մրցանակներ, որ սաները ստացել են երաժշտական տարբեր փառատոների ժամանակ։ Իսկ ահա տնօրենը արժանացել է լավագույն տնօրեն և Հանրապետության լավագույն ուսուցիչ պատվոգրերին։ Դպրոցի սաները բազմից են մասնակցել հանրապետական և միջազգային մրցույթ փառատոների, ասում է տնօրենը։ Երկուազարտասներեքին առաջին անգամ դպրոցի պատմության մեջ սաների ուժերով դրվեց երաժշտական գրավիչ մի բեմադրություն։ Մեր քաղաքապետը երաժշտասեր մշակույթ գնահատող մարդ։ Ամեն ինչ արվում է, որպեսզի երաժշտարվեստը կայուն զարգացում ունենա քաղաքում, ասում է տնօրենը և հավելում։ Քաղաքապետարանի կողմից մեծ աջակցություն է տարվում մշակութային միջոցառումների անցկացման, շնորհալի պատանիների, երիտասարդ ստեղծագործողների հայտնաբերման համար։ Y
Իսկ հա 2011-ին գավառում բացվել է Գևորգ Դաբաղյանի անվան դուդուկի մասնագիտացված 8-ամյա կրթության դպրոց։ Սաները 19-ն են։ Գնալով մեր սաների թիվը շատանում է, ասում է տնորեն։ Մենք ունկնդրում ենք դուդուկի դասարանի սան Քերյան Վաչագանի կատարումը։ Նա 2013-ին Գյումրիի վերացնուն փառատոնում գրավել է 3-րդ տեղ, իսկ Իմ Հայաստան փառատոնում Սփյուռքի նախարարի կողմից հավաստագիր է ստացել։ Արվեստի դպրոցում ենք։ Շենքը վերանորոգվել է 2009 թվականին։ Դասարանները լուսավոր ու տաք։ Այստեղ կան դաշնամուրի, կանոնի, երգեցողության, սանդուրի, դուդուկի, զուռնայի, դահոլների խմբեր։ Կա նաև երգչախմբ։ Արվեստի բաժնի սաները միշտ մասնակցել են հանրապետական փառատոների, մրցույթների, կան հաջողություններ։ Եվ հաջողությունները իրենց երկար սպասեցնել չեն տվել, արժանացել են առաջին, երկրորդ մրցանակների, դարձել են դափնեկիրներ։ Մասնակցել են երաժշտաթատերական մրցույթի, գրավել երկրորդ տեղ, արժանացել նաև հատուկ մրցանակի։ Հաջողություններ կան նաև մանկական ստեղծագործական կենտրոնում։ Այստեղ ևս խմբերը բազմազան են և սաներն էլ սիրով են հաճախում ստեղծագործական կենտրոն։ Միջանցքները աչք շոյող գեղեցկությամբ են ձևավորված։ Գավառում իրոք որ շատ են շնորհալի երեխաները։ Ուսուցողական կենտրոնում ենք։ Այստեղ ևս ներդաշնակ ու բնականոն ուսուցում տալելու համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովված են։ Մասնագետները բոլորը արհեստավարժ են, հաճելիորեն տաք են դասարանները։ Բոլոր ժամանակներում հայտնի է եղել գեղարվեստական գործվածքի մեջ ցուցաբերած գավառցի կնոջ հմտությունը։ Ինչպես ասում են, ամեն ինչ ժառանգաբար է փոխանցվել։ Թերևս տրամաբանական է, որ այս փոքրիկ աղջնակները այնպիսի վարպետությամբ են ասեղնագործում և շուղագործում, որ թվում է տարիների փորձում։ Հետաքրքիր կոմպոզիցիաներ են ստեղծել։ Գավառցիները թեև քաղաքակրթության հետ հաշվի նստող, նրա օրենքներով առաջնորդվող մարդիկ են, բայց և ընտանեկան հարաբերություններում ազգայինը հարգի տեղում են դասում։ Այստեղ ավանդույթներին ու սովորույթներին մեծ դուրք է տրվում։ Գավառցի կանայք հրաշալի տանտիկիններ են, հյուրասեր են և հյուրասիրում են հատուկ շնորհքով։ Հյուրասիրության հետ միաժամանակ նրանք կարևորում են սեղանի հարդարումը։ Նրանց հյուրասիրության սեղանից անպակաս են ազգային կերակրատեսակները՝ թոնրի լավաշ, էրիշտան, տապակած ավերուկը, գաթան, փախլավան, քյուշտան։ Քյուշտան, օրինակ, պատրաստվում է տավարի թարմ մսից, ազդրի մսից, առաջներում այն ծեծվում էր քարի վրա,
փայտի թագով, իսկ հիմա արդեն ունենք քյուֆտածեցող մեքենաներ, նրա հետ մատուցվում է աջարով փլավ կամ ռշտայով փլավ։ Շատ հարգի է մեր մոտ նաև իշխան ձուկը։ Գավառցիների ուտեստի համակարգում կարևոր տեղ ունեն փախլավան, գաթան և քյուֆտան։ Գավառցի կնոջ մենաշնորհն է սրանք առավել համեղ պատրաստելը ու դրա գաղտնիքը նրան է վերապահված ի սկզբանե։ Պատրաստման եղանակը հասել է փոխանցվելով սերնդե սերունդ, ասում են գավառում գործող Արթուր Մարտիրոսյան արտադրամասում աշխատող կանայք, ուր և կատարվել են այս նկարահանումները։ Իդեպ այստեղ ամեն ինչ պատրաստվում է տեղական արտադրության բնական հումքով, արդար յուղ, մաքուր մեղր, թարմ միս և այլն։ Գավառցին ավանդական սննդի համակարգում առանձին նշանակություն է տալիս պախլավային։ Այն նաև հարսանեկան ծիսակարգի մաս է դարձել։ Հարսը իր հետ որպես քաղցրություն պարտադիր հորական տանից տանում է այս կասրավելիքից։ Այն թխելը լուրջ արարողություն է համարվում։ Այսպիսին էր Գավառ քաղաքը իր անցյալի պատմությամբ ու ներկայի կյանքով։ Գեղամալերն քեզ իր գիրկն են արել, ծաղկունքիդ բուրմունքով ջնջոթը պատել, հայոց երկրում կողտրիկ մի քաղաք, Գեղամա իմ աշխար անունատ կյավար, աշդահակ լերան պես վեհ ու անսասան, խալդի ամրոցն է որդիքը պաշտպան, նախնյացին երկիր հայրենի դու օրան, Գեղամա իմ աշխար իմ թան կոթևան, Yeah.